Անի մահճակալա։ Այստեղ երկու կորպուսի խնդիր կար, չէ՞։ Մի կորպուս է։ Մի շենք է։ Պաշտպանում 30 պլյուս 6։ Ինչքան ժամանակ է, որ արդեն բացվել աշխատությունը։ Այսօր է բացվում։ Հա, այսօր է բացվում, այո։ Սա կատեն ա վարչապետ։ Հիմա հենց նույն ստանդարտով այլևս բժշկական կենտրոն, որը չունի կատը, մեզ համար չկա այդպես։ Արդեն մենք դրել ենք, որ ինքը պիտի անպայման ունենա կատը հետազոտության հնարավորություն։ Նախկինում ո՞րտեղ է աշխատում։ Մի կենտրոնում եմ աշխատում, պարոն վարչապետ, առաջարկում նաև Այստեղ եք շարունակել, հա՞։ Եվ Դե հագեցած մի մարդ ինչի պետք է նախընտրի գնալ։ Որովհետև անգամ եթե բուժծառայության գինը փակում ենք, գնալ Երևանը արդեն ծախս է կազմում, որը այստեղ բացառը չի։ Եթե կատեն կա այստեղ։ Այո։ Ազատ Առողջապահության ապահովագրության արդյունքում մեր բժիշկների աշխատավարձերը շատ թե քիչ կգան կմոտենան, հա, իրար։ Այո։ Եվ Իսկ մենք գործակից ենք, հա, թե ինչքան մարդ ենք սպասարկել իրար։ Մեր գնի մեջ, պարոն վարչապետ, հաշվարկած է միջին ծանրաբեռնվածություն, առավել ծանրաբեռնվածություն ու գինը ծառայության այդպես ենք մշակել, որ բժիշկը նաև պետք է պարապ ժամանակ չունենա, այսինքն չպիտի լինի, որ այնքան քիչ վիրահատություն ունենա, որ մեր վճարած գնով իր աշխատավարձը կամ ծախսերը չկարողանա։ Հետո սենց իրավիճակ էլ կարող լինի, որ ենթադրենք ինքը ուզում է գնա ինչ-որ բժշկական կենտրոն, այնտեղ օրինակ ազատ մահճակալ չկա, Իհարկե։ ինքը արդեն այլընտրանք կունենա, գա Իհարկե։ ուրիշ տեղ։ Այստեղ ուղղակի մեր առողջապահական կենտրոնների ղեկավարները շուկա է արդեն, պետք է մրցակցեն, որպեսզի բուժառու բերեն եւ բուժառուի հետ ֆինանսական հոսքերը մտնեն նաև առողջապահական կենտրոններ։ Տեսեք, Գյումրին կես ժամ է, իրենք պետք է նաև այն տեղի նաև հարակից շրջանների համար աշխատեն, որ կարողանան Չէ, այսինքն մեր հոսքը չնայած ճիշտ մի շարք պետական առողջապահական հիմնարկների համար շուկա է ձևավորվում մրցակցելու։ Ու մեզ համար դա ինդիկատոր պետք է լինի։ Ֆինանսական վիճակը Ով է կարողանում։ Այո, որովհետև բանա չէ, ծառայությունն է, ծառայություն լավ մատուցվեց, մարդը նախընտրելու է գնա։ Եթե հազար ներողություն, եթե անդադ տեսնում ենք թալինցիները գալիս են ստեղ միայն այն դեպքում, երբ որ ուրիշ տարբերակ չի, մեր մոտ հարց պետք է ծագի։ Ասենք շենքը նոր, ամեն ինչը նոր, ինչ են մարդ, նու պարզ է, կլինեն ծառայություններ, որ ստեղ Որոնք չկա։ տեղում չի մատուցվում, Հա, բայց խոսքը տենց, սա ինտենսիվ թերապիա է։ Այո, ինտենսիվ թերապիա, Բոլոր անհրաժեշտ բոլոր Հագեցված, այո, այո։ Հիմա օբյեկտիվորեն երբ եք պատրաստ բուժառու ընդունել։ Մենք բան ենք արել, որ պետք է երկու շաբթվանից արդեն անձնակազմը գա այստեղ, սկսի տեղավորվել և մի շաբաթվա Սարքերը ընթացքում փորձարկված սկսել։ են։ Այո, այո, այո։ Դրանք հագեցված են սարքավորում։ Երկու վիրահատարան։ Այո, երկու վիրահատարան։ Հիմա այստեղ էլի ստանդարտացված վիճակ ունենք, անհրաժեշտ սարքեր։ Այո։ Այս շատ կարևոր լույսերը, ազգայացման սարքավորումները նոր հագեցված են։ Եվ մյուս վիրահատարանը, որտեղ արդեն դատարացկով է։ Մասնագետների մեծ մասի հետ պայմանավորվածությունը կա արդեն, պարոն վարչապետ, մի փոքր հատված ամենացի դա։ Հետո ասենք իրոք ճանապարհ է, հիմա եթե մասնագետը սկզբունքորեն կարա ստեղ անի գնա մի հատ կես ժամվա ճանապարհ է, ասենք Երևանում բանից Սուրբ Գրիգոր Լուսավորչից, որ գնա Էրեբունի բժշկական կենտրոն, Երևի ավելի կես ժամ շատ։ կտևի, 40 Կարող է շատ Ցուցանների ավելի։ մեջ բան։ Իսկ տենց դեպք էլ հաստատում են։ Նա հատուկ դեպքերի համար է, թե ստեղ ով Չէ, եթե խնդիր ունի երեխան, որ գալիս է։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Շնորհավոր ձեր նոր։ Պարոն վարչապետ, ոնց եք։ Բարև Աստծո։ Շնորհավորում եմ ձեզ խաղաղության պայմանագրի համար։ Գնացեք, ձեզ շնորհավոր, առողջություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։